Մասնագիտությամբ սոցիալական աշխատող Լիանա Առաքելյանը հայ եկեղեցու համաշխարային երիտասարդական միավորման կենտրոնական գրասենյակի տեղեկատվական բաժնի անդամներից է։ Ակտիվորեն մասնակցում է եկեղեցու իրականացրած երիտասարդական տարբեր ծրագրերի։ ՀՀՄ-ում Լիանան տարբեր խորագրերով երիտասարդական էջեր է վարում։ Պատմում է, որ տարիներ առաջ Սուրբ Երկիր Երուսաղեմ կատարած ուխտից հետո փոխվել է հավատի իր ընկալումը։ Երուսաղեմում Սուրբ Հարութիան հայտնի տաճարում որոշել է ուխտի գնալ եկեղեցիներ։ Քարտեզագրված 125 եկեղեցիների համար Երուսաղեմից բերել է 125 մոմ, բայց Հայաստանի տարբեր մարզերում լինելով հասկացել է, որ մոմերի կրկնակի քանակն անգամ բոլոր եկեղեցիներում մեկական մոմ վառելուն չի բավականացնի։ Մոմերս վերջացան, բայց հետաքրքրությունս չավարտվեց ու գնալով սկսեցի ավելի հետաքրքրությամբ գնալ, քանի որ եթե սկզբնականում գնում էի որպես եկեղեցի սրբավայր, որտեղ պիտի մոմ վառեի, հետագայում սկսեցի գիտակցել, որ քարերը, որոնք շարված են, եւ վայրը, որտեղ գտնվում են, բազմաթիվ անգամներ լսել են աղոթքներ եւ վայելել են Աստծո ներկայությունը։ Այսօր մեր նկարահանող խումբը Լիանայի ուխտին միանալով Երևանի Ավան վարչական շրջանի Ծիրանավոր եկեղեցում է։ Սա նրա այցելած 301-րդ եկեղեցին է։ Երկար ու դժվարին ճանապարհներին եղել է նաև դեպքեր, երբ ուխտավորը մոլորվել է։ Սուրբ Մարիամ Աստվածածին կաթողիկե եկեղեցին կամ Ծիրանավորը հրիպսիմիատիպ հնգագմբեթ տաճար է եղել։ Գտնվում է Ավան թաղամասի հյուսիսային մասում։ Պեղումների ժամանակ այստեղ գտնվել է ամենայն հայոց եզր կաթողիկոսի երկլեզու ծածկագիր արձանագրությունը եւ Իվանե Զաքարյանի արձանագրությունը։ Ուխտավորը իր եղած եկեղեցիներից առանձնացնում է երկուսը՝ Հորոմայրը եւ Սանահինը։ Ամենասիրելիներ երևի թե բոլոր տեղերում ունեմ, բայց ամենազորավորը, որտեղ հենց մուտք գործելիս արդեն ուժ եմ զգում, դա Սանահինն է։ Քրիստոնեական եկեղեցիները խորհրդաբանական եւ նվիրական կառույցներ են քրիստոնյաների համար։ Լիանան եղանակային բարենպաստ պայմանների առկայության դեպքում շարունակելու է բացահայտել մեր ազգային ինքնությունը կերտող հավատի տաճարները։ Ուխտագնացությունների ավարտին նախատեսում է իր արած լուսանկարներով եկեղեցիները ներկայացնող գրքույկ տպագրել։ Զարախազարյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։